I study Hamarsarani Yerku Faculty Dera, Asharagutsan Yerka by some Faculty Dera Miavarvetin, Yev Kazmes Nor Faculty, Asharagutsan Yerka by some Faculty. Unenkmot Innar Usauner, Yetashuk Nakarakosus Mambaj Mabombut Hazarusan Oler, Yev Mot Harisun, Harisun, Ashatoner Mankawartner, or Nakazakaz. Menkunenk. Մի շարք մասնակիցներ, որոնք այսօր խիստ արդիական են, որոնք մեծ պահանջարկ ունեն տնտեսության համար։ Դա երկաբանությունն է, կադաստրային գործարանական քարտեզագրությունն է, սերվիսն է, աշխարհագրության մասնագիտությամբ մասնագետներ պատրաստելն է, ինչպես ջրավետարանության մասնագիտությամբ մասնագետներ պատրաստելն է։ Այսօր մեծ պահանջարկ կա երկաբան մասնագետների։ Տարբեր մասնավոր ֆիրմաներից մենք ստանում ենք Հայտեր պահանջներ, որպեսզի երիտասարդ մասնագետներն ուղարկեն իրենց մոտ աշխատանքի եւ բավական լավ վարձատրում են։ Այսօր մեր տնտեսության հիմնական եկեղեցուղերից մեկը հանդիսանում է լեռնային արտադրությունը եւ դա հենց Խթանյան ցանում այդ ուղղությամբ մասնագետների պատրաստելու, որոնք կարող են լավ աշխատավարձ աշխատել։ Այսօր մեր երիտասարդ մասնագետներն աշխատակի բարձր բավական բարձր աշխատավարձերով 150,000 2,000 աշխատավարձով միայն թե նրանք ունեն գիտելիքներ։ Կյանքը կամաց-կամաց ցույց է տալիս, որ կենսական մասնագիտությունները վաղը միշտ մեծ պանջարկ կունեն եւ ավելի մեծ կայուն աշխատանք կունենան այդ բնագավառ մասնագետները, քան մեկ այլ ուրիշ բնագավառում։ Ես արդեն երկար տարի ինչ աշխատում եմ համալսարանում, 60 թվականից մուտք եմ գործել համալսարանը ու մինչեւ օրս աշխատում եմ համալսարանում։ Համալսարանը ինչպեսի եղել է հիմնադրման դորվանից, այսօր էլ նույնպես հանդիսանում է այն գիտական կրթական մտքի կենտրոնը, որը մեծ դերակատարություն ոչ թե լավ մասնագետ պատասխանատու, այլ նաև երկրի հասարակական քաղաքական կյանքում։